առոզարշավի վերջի օրն է, այս ընթացքում մենք չեն ուզում գարսել է, ասել է սիվայջը, հարիկող կսնցել է։ Առոզարշավի վերջին օրն է, այս ընթացքում մենք երկու անգամ այցելեցինք Երևանի բոլոր վարչական շրջաններ, բոլոր թաղամասեր, մեր նաև տեղի թաղամասային թիմերը ակտիվ առոզարշավ են իրականացրել, 100,000-ավոր քաղաքացիների հետ հանդիպել, մեր քարոշչական նյութերն են փոխանցել և մենք վստահ ենք, որ այն խնդիրները, որը Երևանում կան, բոլոր լուծումները մեր ծրագրերում երևանցիները գտել են և այն պատկերացումները, որ մենք Երևանի վերաբերյալ, հենց մեր ծրագրերում են արտացոլված և այդ առումով երևանցիները կարող են ունենալ լավագույն ընտրություն ընտրելով ապրելու երկիր։ Քաղաքացիության ընթացքում բնական է իշխանության կողմից աստիճանաբար ավելի ակտիվ տեմպերով կիրառվել է բազմաթիվ վարչական ռեսուրսներ, բայց այնինչ, որ իրականացվում է և առաջիկա օրինակ իրականացվի, մեզ համար անակնկալ չի եղել, որտեղ նման պատկեր մենք տեսել ենք նաև մարզերում և մենք գիտենք ինչպես հաղթել ԿՊ-ի նման գործիքակազմով և այս վերջին օրերին սկսած Նիկոլ Փաշինյանից իշխանությունը Երևանում վերջի օրերը վայելելու ճիքերը խոսում է նրա մասին, որ իշխանությունը ուղղակի խուճապի մեջ է և Նիկոլ Փաշինյանի հարցազրույցը Facebook-ում գովազդել է և նաև այսօրվա հանրավակը միայն դրա մասին են խոսում, փորձելով երևանցիների մոտ ուժի ցուցադրություն իրականացնել, պահելով այնպիսի տպավորություն, որ ընտրությունների ելքը վճռված է, միանշանակ այդպես չէ և դա նաև իրենց քայլերն են փաստում և վստահ ենք, որ երևանցիները իրենց ընտրությամբ Երևանում միանշանակ իշխանապողություն են իրականացնելու, և կարոզարշավի ընթացքում մենք ափոփսել ենք, որ մեր ծրագրերը ունակ են և մենք պատրաստ ենք առաջնորդել Երևանը առաջիկա 5 տարիների ընթացքում։ Եմ եթե հիմա հարցերում եք, եթե հարցերով կշարունակենք այս զրույցը։